te sirili hayrenagitsner, այսօրվան նյութս կարևորագույններեն մեկն է, գվերապերի հայության և հայ եկեղեցի վերապերի։ Ինչ է եկեղեցի։ Եկեղեցին ժողովարանն է անձերու և կրոնավորներու, որոնք մեկ կրոնի կհավատան, լա քրիստոնյա, լա ոչ քրիստոնյա։ Եկեղեցին իսկապես դաջարմն է, ուր կան հավատացյալները ատ կրոնի և կան բաշտոնյաները ատ կրոնի, որ մենք պարզապես կսենք կրոնավորներ կամ եկեղեցականներ։ Հիմա Հայաստանի մեջ վեճ ծագած է, թե եկեղեցականները միջամուխ կլան քաղաքական գործունեություններում։ Բարձրապանենք, թե ով են հասանցիկ, այսինքն եկեղեցականը երկրի հավատակ է կամ ոչ։ Վերցնենք հայ եկեղեցականը, ինքը Հայաստանի քաղաքացի է, պարզապես հստակորեն քաղաքացի են։ Եթե քաղաքացի են, նույն իրավասություն ունի բոլոր մյուս աշխարհականներում, որովհետև իրենք իրավունք ունին քվեարկելու, բայց կհրաժարին ընդրվել է, որովհետև կծառայեն իրենց կրոնքին։ Ահա եկեղեցականները մասնակցած են երկրի պաշտպանության, այո, ուրեմն ինչու համար գսեն միջամուխ կլա քաղաքականության։ Եթե երկրի քաղաքացի է, իրավունք ունի միջամուխ ոլալու քաղաքականության, որովհետև հոգին մարմնի մեջ է, եկեղեցականը երբ որ գուզե փրկել հոգին, մարմնի հոգածության մասին կմտածե։ Ուստի անարդար են անանցիկ, որ կզրբարդեն կամ կհալածեն եկեղեցականները, որոնք իրենց գարձիկները կհայտնեն երկրի մեջ եղած խոդոր և մոլորյալ քաղաքական անձերու։ Երբ որ երկի հողատարածքը գդրվի թշնամիին կամ թուրություն կստեղծվի թշնամիին ատ հողատարածքին դիրելու, բոլոր քաղաքացիները նույն իրավունք ունին իրենց կարծիք հայտնելու և պաշտպանելու զայն, լան եկեղեցական կամ լան ոչ եկեղեցական, անոնք որ հագարակ կարծիքներ կհայտնեն կամ կհալածեն եկեղեցականները, ծանոթ չեն Հայոց պատմության։ Օրինակ վերցնենք Մեսրոպ Մայշտոցը։ Մեսրոպ Մայշտոցը նախ զինվորական էր և վերջը ադենաքիրն էր, վրանչաբու թագավորի, բացում լեզուներ գիտեր, քիրերու քյու դրավ, հաստատեց թբրոցներ, թիվանագիտության մեջ փորձառություն ունեցավ և գնաց Բյուզանդիում,
Գայսրին հետ հանդիպեցա որպեսի Հայաստանի արևմտյան մասը Գարենատ դպրոցներ հիմնել։ Ուրեմն եկեղեցականը դպրոց հիմնեց ինչու համար, որպեսի հայ աշակերտը հայերեն սորվի, հայերեն քիրեր սորվի, իր պատմությունը սորվի, իր հայրենիքը պաշտպանվելու վերաբերյալ քաղաքական սկզբունքներում դիրանա։ Անոնց մինա գրոնական թասեր չէին դար։ Նույնպես 5-րդ տարեանը սկսյալ մինչև այդ օրերը եկեղեցականները սպյուքի մեջ դպրոցներ գվարեն, գամ դեսուչ են, գամ ուսումնապետ են, գամ պատմության դասախոսներ են, բացի գրոնք է։ Անոնք քաղաքականության չեն սպավիր, կսպավին, ինչպես չէ։ Վերցնենք 5-րդ տարուն, ներողություն, այո, 5-րդ տարուն վարդանած պատերազմը, Ղևոնդ երեցը ինչ էր, գրոնավոր մներ, որ խաչը փռնած քարոզ գուդար, որպեսի բանակը ոգևորվի և պայքարի իր հողադարածքը պահելու համար։ 18-րդ տարում Իսրայել օրին զանազան ժողովներ ունեցավ կաթողիկոսի հետ և հայ մեծամեծներու հետ ազգային ազատագրության համար, քանցասարի մեջ ժողով կազմեցին կաթողիկոսի ներկայությամբ ազգային առաջնորդները, ուրեմն կաթողիկոսը քաղաքականության չէր սպավեր, և առնոց պետք է ինգցել, կաթողիկոս, քանի որ դու խաչը կգրես, եկեղեցական ես, քաղաքականության մեջ չես սպավիր, ամբողջովին սխալ մտայնություն է, համայնաբարության ժամանած ու որոշ անձերու ու հեղներու մեջ թխմված կաղապար, որ եկեղեցականը մեջ չես սպաղի քաղաքականության։ Ես կսեմ ընդհակառակը, եկեղեցականը ավելի պատրաստված է, որպես հայ անհատ քաղաքականության սպաղելու, քան թե շատ աշխարհականներ, որովհետև անոնց մի ավելի լավ գիտե պատմությունը, անցյալը, փորձառությունը ավելի զարգացած է։ Եկեղեցականը, երբ որ գարաժնորդ է, իր հոդը միթե մինակ անոնց հոգին համար է, որ առաջնորդ դարձած է, ոչ թե մարմնի և թո հոգվի, առանց մարմնի հոգին կարելի չէ շոշափել։ Նույնպես եկեղեցականը դերն ու դիրական է իր եկեղեցին, այդ եկեղեցին արմատը, հիմքը հայկական հողի վրա է, և այդ հողադարածքը պաշտպանելու համար ինքը իրավունք ունի իր գարձիկը հայտնելու ան պետական անձերուն, որոնք մոլորված օրեն գուզեն այդ հողերը հանցնել թշնամին։ Եկեղեցականը առաջնորդ է, այդ առաջնորդությունը նախ մարմնին առաջնորդ է, այդ մարմնին մեջ կա հոգին, երբ որ ճշգրիտ կերպով առաջնորդ է մարմինը, այդ մարմինը գոյություն կունենա, որովհետև
հողադարածկա, հայրենի հողադարածկ, հայրենիք, եկեղեցականները եղած են հայրենիքի պաշտպաններ, որոշ եկեղեցականներ, որ հրաժարած են այդ պաշտպանությունը ունենալու, կոչած ենք թավաճան։ Ուստի ներկայիս անքննադատները, որ եկեղեցականները գցեն, որ միջավող կլինան քաղաքականության մեջ, գիսակրաքետ դքետներ են, որոնք հայոց պատմության դեղյակ չեն, կամ իրենց ուղեղնին թխմած են համայնավարական քաղաքապարախոսությունը։ Քրիմյան հայրիկը ինչու քնած Բեռլին, եթե ինքը իրավունք չուներ քաղաքականությամբ զբաղվելու կամ միջամուխ ըլլալու քաղաքականության մեջ, ինչու քնած Բեռլին, կամ Բորսո Բադրիարքը, որ ընդրեց Նուբար Փաշան, որպեսի երտա Սևրի թաշնակրի համար բադվիրագությունը առաջնորդ է, ինչու համար Բադրիարքին բիդի իսեինք, թում Բադրիարքո եկեղեցական ես, ինչու միջամող կլաս քաղաքական հարցերու։ Բոլսո Բադրիարքության օրենսդրությունը կարտացեք, գսվի հարուհայ համայնքի առաջնորդ, չսեր հայ եկեղեցվո առաջնորդ, համայնք ըսելով գհասկնա, թե աշխարհական գարուցվածքի առաջնորդ և թե հոգևոր։ Հայոց եկեղեցին ասկային է, ինչ կնշանակի ասկ, պետք է ուսումնասիրեն այն գիսակրաքետ հայերը, որոնք կքննադատեն եկեղեցականները, ասկի փաղաթրիչ մասերն են, ժողովուրդը, հայրենիքը, լեզուն, գրոնը, մշակույթը, ավանդությունները, ուրեմն հայ առաքելական եկեղեցին, որ ասկայնական է, բոլոր ասկի պաղատրիչներուն իրենք միջամուխ ըլլալու, առաջնորդելու, ուղություն դալու իրավասություն ունի։ Հիմնական է, որ ան քաղաքական վերլուծականները կամ հերադեսի հաղորդավարները կամ հաղորդավարուհիները կամ պետական անձիկ, որոնք կքննադատեն եկեղեցականները, որոնք դեր ու դիրական կթարնան իրենց հոդին և կարաշնորդեն զանոնք, որ եվ է իրավասություն չունի, ասելու, որ եկեղեցականը կամ եկեղեցին իրավասություն չունի քաղաքական հարցերու մեջ միջամուխ ըլլալու։ Դքիդության քաղաքագետն է իրենցը, չեմ գիտեր եթե գամավոր քիդակսափար կնեն, կամ բադվիրված է իրենց այդպիսի արդայդություն ունելու, կամ անքիդագից են, եթե անքիդագից են, պետք է զարկանան, եթե քիդակսափար գնեն, ուրեմն ասկային բարակտում առաջացնող անցիք են։
որ բադի չի բերեր իրենց եւ վնասակար է հայության համար։ Սպիրկահայություն ու հայոց ցեղասպանության յետքը առաջնորդողները եղած են երկու խումբի բաժված են։ Գազմագերբությունները աշխարհական եւ եգեցականները։ Եգեցականները միջամուխ եղած են եւ իր աջակցությունին փերած են քաղաքական հարցերը վերլուծելու եւ հարցերը լուծելու։ Որևէ պատվիրակություն կամ ներգաղթություն, որ ներգայիս Գերտա Վաշինգտոն գազմոված է եգեղեցականները եւ աշխարհականները։ Եվ ասոնք միասնապար գործակցին։ Եվ աշխարհականները չեն ասել, որ եգեղեցականներուն թուգարանցին կացեք, որ մեծ հոգևորական, եւ մենք առանցին կներգանանք։ Այդ հայկական համայնքի ամբողջական մասը կգազմե եգեղեցականները, ոչ միայն որպես հոգևոր առաջնորդներ, այլ նաև ասկային առաջնորդներ։ Ասկսսս բունքը պետք է հասկնան պետական մարդիկ, որոնք պաշտոնի են։ Իրենց պաշտոնը իրենց կբարդացրե ատ գիտակցություն ունենալու, որպեսի ժողովրդի մեջ բարակտություն չառաջացնե։ Գգարտամ ցեզի Վահան Թեքեյանի բանաստեղծությունը, որ գցե եգևեցին հայկական ծննդավայրն է հոգուս, եւ գցե եգևեցին հայկական հայ հոգին եւ մարմնուն զրահան թերց է պայում, մինչիր խաչերն են թաշուն եւ զանգակներն ու փոմփյուն եւ երկն է մի շախտություն։ Այսինքն եգեղեցին հայկական մարմնույն զրահանթերց է։ Աս դողերու բացադրությունը պետք է վերլուծեն ան քաղաքական մարդիկ, պետական մարդիկ, հերադեսիլի հաղորդավարուհիները, որոնք գճանան այբանել եւ բախարագել եւ փամփասել հայ եգեցականները, որոնք այսօր ժողովուրդը գարաչնորդին, որբեսի հայկական հողերը չդրվին ազերիներու։ Կխորին, որ բավական դերգություն հայտնեցի եգեղեցիի վերաբերյալ, եգեղեցին հայկական ծննդավայրն է հոգուս, ամեն մի հայ ատ սկզբունքին միտ հետևի եւ բդիսե միաժամանակ եգեղեցին հայկական հայ հոգին եւ մարմնուն զրահան թերցն է պայլուն։ Մենք զրահավորված ենք հայ եգեղեցիով, որ գզրահավոր է ոչ միայն մեր հոգին, այլ միայն մարմինը։ Հայ ազգը իր նեղ բարականելու առաջնորդված է հայ եգեղեցականներով, ինչպես 1918-ի ջագադամարդին Քարեքին Հովսեփյան կաթողիկոսը մահաբարտներու խումբը գարաշնորձեր, եգեղեցականեր, կգրվեր թուրքի թեմ։ Հիմա Հայաստանի մեջ որոշ ամցիկ գցեն եգեղեցականներուն քաղաքական հարցերու մեջ միջամուխ մի ըլլար։
Եցավ իրենց պիրիցե, ձեր սխալի մեջ մխրջված եք, մինչև ձեր գոգորդները, ատպես մի վարվիք, որ բարակտեք հայ ժողովուրդը, որ եկեղեցիին հավատարի, գարաշնորդվի ան անոցմե, ատ նեղ բարականելում, որ ազգային ամբողջություն պետք է գոյանա։ Ձեր սխալները չտեսեք և հետևեցեք հայ առաքելական եկեղեցու, որ ազգայնական եկեղեցի է։ Ազ խոսքերով գավարդեմ այսօրվա մեր զրույցը։ Ձեզ սուրուն կտեսնենք հաջորդ անգամ։